Չեխիայում նոր կառավարություն ձևավորելու վարչապետ Բոհուսլավ Սոբոտկայի դիմումը նախագահ Միլոշ Զեմանին չորեքշաբթի մի շարք սխալներով է հասել նախագահին։ Այդ մասին հրապարակավ հայտնել է Միլոշ Զեմանը կառավարության անդամների նշանակման հանդիսավոր առողջության ժամանակ։ Այսպես մի քանի նախարարների անուններ փաստաթղթում սխալ են գրված եղել։ Առողջապահության երկու նախարարի անունը նշված եղել, իսկ գյուղատնտեսության նախարարն ընդհանրապես անտեսվել է։ Ռադիո Պրահան հաղորդում է, որ վարչապետ Սոբոտկան խոստացել է պահումներ կարվեն կարևոր փաստաթղթում սխալներ թույլ տվել ծառայողի աշխատավարձից։ Դիմումը պատրաստվել է իշխող սոցիալ-դեմոկրատական կուսակցության գրասենյակում, իսկ կուսակցության նախագահն է վերջերս վարչապետ նշանակված Բոհուսլավ Սոբոտկան։